Իրավետ ավելի ճիշտ քայլող հուսարցական եւ կյանքի ընկերներ։ Այսօր ժառանգության ծննդյան օրն է, 15-ամյակն է, հուսարցում, որը Հայաստանի քաղաքական կյանքում ստեղծման օրվանից ակտիվ գործունեություն է բերել։ Ինչքան հնարավոր է փորձել ենք մեր երկրի և քաղաքացու շահը պաշտպանել։ Բոլորի շնորհավոր։ Հայաստանի հիմնը կատարելու համար հրավիրում եմ Մարինե Նահապետյանի Մարինա։ Amen. Հայրենի որ երկինս ես, սուրբ Եղիցի անունքը, եկեսցե արքայությունքը, Եղիցի կամքը, որպես երկինս և երկրի, ըս հաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և տող մեզ պարտիս մեր, որպես և մեր տողունք մերոց պատապանած, և մի տանիրս մեր զիքոցություն, այլ կրկյազը զիճարը, Զիքոր է ակայություն, եսորություն, եվ պար, Հավիտյանս, ամեն։ Ես գործս ձերած մերոց ուղի գարայի մեզ տեր, և ես գործս ձերած մերոց հաջողիա մեզ, ամեն։ Ժառանգությունը երբեմն հարց են տալիս, թե ովքեր են։ Ժառանգությունը այն անձինք են, ովքեր Ռաֆի Հովհաննիսյանի հետ միասին հիմնադրեցին կուսակցությունը, այստեղ է Գևորգ Ղահրամանյանը, բոլորս ողջունենք իրեն։ Ժառանգությունը այն հավատավոր կուսակցականներն են, որոնք նույնիսկ ինձանից առաջ, ես մի փոքր երկու տարի ուշացումով
անդամակցեցի, ինձանից առաջ եմ կուսակցության անդամ եղել և կուսակցությունը զորացել և մղել պայքարի միջև հիմա։ Նրանցից է մեր սկզբունքային հավատավոր կուսակցական մանկավար Լիգիա Մելքումյանը։ Շուշային գալիս, բայց ոչ ուշացավ, գալիս են նրանք ճիշտ ժամանակին և ժամանակից առաջ են ընկնում, դրա համար էլ չեն ներում նրանք։ 15 տարի առաջ, արդեն 10 տարից ավել Հայրենիքում ապրող քաղաքական գործի մեծ հայրենասեր Ռաֆի Հովանիսյանը հիմնադրեց ժառանգության կուսակցությունը։ Նա իր հայրենասիրական, հայրենանվեր գաղափարներով ու սկզբունքներով իշխուր չավակեց մարդկանց, ովքեր պատրաստ էին պայքարենալուն Հայաստանի լուսավոր ապագայի։ Ժառանգությունը դարձավ քաղաքական մշակույթի կրող ու տարածող։ Ժառանգությունը դարձավ դպրոց, որտեղ իրենց առաջին քայլերն են արել այսօրվա շատ քաղաքական ողջիչներ։ Ժառանգությունը դարձավ մի փոքրիկ հույս, շատ է ճանապարհը, ձեզ շատ փորձանք կսպասել, ազատություն սիրողին այս աշխարհը խիստ նեղ է, մենք որդեգրել էինք մեկ այլ սկզբում, ազնիվ լինենք ամեն ինչում, ով է կյանքում սովից մեռել, ճշտի համար աքսոր չկա, ստի հանդեպ ինչու լռել, բայց մի բան է այսպես մտածել, իսկ մեկ այլ բան ունենալ Դիոգենեսյան համբերություն, համառություն, ապրել տակառում ու պայքարել։ Մենք երբեք չենք մեծամտացել մեր հաջողություններից, չենք ընկճվել պարտությունից ու խաբերությունից, մեր պայքարը ազնիվ է, պարս ու թափանցիկ, միշտ ժողովրդի կողքին, միշտ ժողովրդի համար, և այսօր ասում ենք բոլոր նրանց, ովքեր հարց են տալիս, ժառանգությունը կա, այո կա, ժառանգությունը 15 տարեկան է, և կշարունակի պայքարել մեր հայրենիքի ապագայի համար, մեր կուսակցության առաջնորդը և բազմաթիվ կուսակցականներ, որ երբեք չեն գայթակղվել իշխանությունների առաջարկություններով, իրենց հայրենանվեր գործը կշարունակեն մեր կողքին մեծացող նոր սերնդի, ավելի սկզբունքային, համամարտկային աշակներ կրող երիտասարդների հետ, ովքեր գնահատում են հայրենիքը և տաքուկ անկյուն չեն փնտրում օտար երկրներում։ Բոլոր նրանց, ովքեր մեզ համարում են սխալ ու անցած էտապ, ասում ենք, թող որ լինենք անցած էտապ։ Ծաղիկն է լոկ այդպես մեռնում, երբ ամռանը ծառի վրա հասուն նիրք է արդեն դառնում, հանուն գալիք վառ խարուկի, մենք պատրաստ ենք այսօր ծխալ, հանուն վաղվա ճշմարտության, թող որ այսօր լինենք սխալ, տոնը չնորհավոր իմ Հայաստան, ծնունդը թողնվի ժառանգություն։ Ժառանգությունը շարունակական է իր երիտասարդներով և ինչպես միշտ երիտասարդները ժառանգությունում և կանայք ունեցել են իրենց հաստատում ոչ միայն տեղ այլ էր ձայնը, այդ ավանդությունը շարունակում է և համագումարի, վերջի համագումարից հետո ժառանգության կուսակցության խոսնակ ընտրվեց Գևորգ Ղահրամանյանը պարտության կողմից, ձայնը փոխանցում եմ նրան։ Ինչպես գիտենք, ժառանգությունը 2012 թվականից անդամակցում է Եվրոպական ժողովրդական կուսակցությանը և ժառանգության 15-ամյակի կապակցությամբ ԵԺԿ նախագահ Ժոզեֆ Դոլը ուղերձ է հղել կարությամբ։ Հարգելի նախագահ, ժառանգության հարգելի բարեկամներ և համակիրներ, թույլ տվեք շնորհավորանքի մի քանի խոսք հասցեագրել ձեզ ժառանգության կուսակցության 15-ամյակի և Հայաստանի Հանրապետության անկախության օրվա կապակցությամբ։ Շնորհավորում եմ ժառանգությանը 15-ամյա քաղաքական գործունեության 2012 թվականից Եվրոպական ժողովրդական կուսակցությանը անդամակցելու, հայ ժողովրդի շահերին ծառայելու, քաղաքական ասպարեզում բազմակարդությանը նպաստելու համար։ Դուք միշտ հավատարիմ եք եղել հայ ժողովրդի ժառանգությանը և շահերի սպասարկմանը, ինչը ձեր կուսակցության կարևորագույն հայեցակարգն է և ձեր իսկ անվանման էությունը։ Հարգելի պարոն նախագահ, ձեզ նույնպես շնորհավորում եմ մասնավորապես հունիսին կուսակցության առաջնորդ վերընտրվելու արդիվ։ Հաջողություն եմ մաղթում առաջիկա քաղաքական մարտահրավերներին դիմակայելու գործում։ Մեզ համար կարևոր առաջնահերթություն են Հայաստանի ու ԵՄ-ի միջև համագործակցության զարգացումն ու ամրապնդումը այն բոլոր ոլորտներում, որոնք ընդհանուր հետաքրքրությունների շրջանակներում են
միաժամանակ տեղակ լինելով ձեր աշխարհակաղակական մարտահրավերներից։ Ուրախ ենք տեսնել վերջերս վերականգնված բանակցությունները, որոնք ընթանում են ճիշտ ուղությամբ և նոր խանդավառությամբ։ Մենք ողջունում ենք ԵՄ-ի աջակցությունը բազմաթիվ հայ երիտասարդներին, որոնք ընդգրկված են եվրոպական ծրագրերի մեջ, ինչպես նաև խրախուսում ենք ձեզ, որպեսզի շարունակեք աջակցությունը այն բարեփոխումներին, որոնք ուղղված են կոռուպցիայի դեմ պայքարին, օրենքի գերակայության առաջընթանը և դատական համակարգի անկախացմանը։ Ես շարունակում եմ մնալ այն համոզմանը, որ այս ոլորտներում բարեփոխումներն են կարևոր նոր ներդրողներ գրավելու համար, ինչի արդյունքում կստեղծվեն նոր աշխատատեղեր և երիտասարդությունը վստահությամբ կլցվի ապագայի նկատմամբ։ Թույլ տվեք շարունակել մեր համատեղ աշխատանքը Հայաստանի բարության համար, հիմք ընդունելով մեր միասնական արժեհամակարգը։ Հարգանքներով, Ժոզեֆ Դոլ, ԵԺԿ նախագահ։ Այս ուղերձը նաև կարդամ բնագիր տեքստով, այսինքն անգլերեն. Dear Party Chairman, dear friends and supporters of Heritage Party, please allow me to address you with a few congratulatory words in the light of the 15th anniversary of your party this 22 September, and in light of Armenia's National Independence Day on the 21st. I congratulate the Heritage Party on 15 years of political activity, on being an EPP member since 2012, on serving the interest of Armenian people and contributing to the people and serving their interests. Dear Party Chairman, I congratulate you as well, in particular for your re-election as party leader last June, and I wish you all the best as you confront your upcoming political challenges. For us in EPP, developing and strengthening the cooperation between Armenia and the European Union is in all areas of mutual interest is a key priority even as we remain, at the same time aware of your geopolitical challenges. We are glad to see the recent renewed negotiations heading in the right direction and with a new sense of elan. We prize the European support for so many young Armenians involved in EU programs. And we encourage you to continue your support for reforms aimed at fighting corruption and strengthening the rule of law and the independence of justice system. I continue to underline that these reform areas are key in attracting more investors to come and in creating jobs so that young people can look with confidence to the future. Let us continue to work together based on our joint values for a successful Armenia. The upcoming Eastern Partnership Summit in the end of November will provide us the next opportunity to further invigorate our relationship. With kind regards, Joseph Dahl, EPP President. Shnorhakalutyun. Sharangutyunum mi drakan yerevut ka vor chem kartum vor iskapes Hayastanum taratsvats lini. Ժառանգությունում յուրաքանչյուր անդամ կլինի ուսարցական, կլինի պատասխանատվություն կրող վարչական, ունի իր խոսքի իրավունքը և կարող է այն միջև շփվել։ Միայն կարծում եմ, ժառանգությունում է հնարավոր եղել, որ ուսարցական հիմնադրի և ղեկավարի կարծիքը փոքրամասնություն լինի։ Այդպիսի դեպքեր ժառանգությունում եղել են։ Այս նաև ժառանգություն ունի, որ ուսանողության ղեկավարը հիմնադիրը այնքան մեծ մտահորիզոն պատկերացում ունի քաղաքականության վերաբերյալ, պետական արժեքների վերաբերյալ, որ ինքը վայելում է իր ստեղծած դպրոցի պտուղները, ինքը համաձայն է լինում մեծամասնության կարծիքին, ժողովրդավարությունը իրապես կյանքի է կոչում։ Ուսանողության հիմնադիր և առաջնորդ Ռաֆի Հովանիսյան։ Բարի օր բոլորին, արժանապատիվ քահանահայր, excellencies, ambassadors, representatives of international organizations, սիրելի գործընկերներ, քաղաքական, հասարակական, քաղաքացիական դաշտերից, գործընկեր կուսակցությունների պատվարժան ներկայացուցիչներ, արգելի հյուրեր։
It is a special day for us at the Heritage Party because we celebrate the twin occasions today of the 15th anniversary of the founding of the Heritage Party, which is part and parcel of the offspring of the Republic of Armenia, which was born 26 years ago. I will have a little bit to say in English a little bit later on, before we have a reception in the garden in the reception room, but I want to express my deep appreciation to His Excellency the Ambassador of Germany, representatives of the U.S. Embassy, the Russian Embassy, the Iraqi Embassy, the European Union delegation, international organizations, and our fellow citizens and supporters of the Heritage Party. We're very blessed to have with us today a very special guest, not a guest, a person who is at home here, but is at home on this birthday in a part of the world that is historic Armenia, on the other side of the Great Mountain, and the leader of the Dikranager, the Diyarbakir Armenian community, Mr. Ohannes Gafur, is with us, and we want to welcome him as well, and send our greetings to the Armenians in Western Armenia, in Eastern Turkey, and Kurdistan, and particularly around the Church of St. Hieraklis, which has been shut down by the Turkish army recently. Սիրելի հայրենակիցներ, ժառանգություն բուսակցությունը Հայաստանի անկախության ծնունդ է։ Սեպտեմբեր 22-ը յուրօրինակ միջնակայուն է անկախության հանրաքվեի եւ Հայաստանի հանրապետության հռչակման միջը։ 26 տարի առաջ այս օրերը ընդմիշտ ամրագրվեցին Հայաստանի նորագույն պատմության մեջ որպես մեր ողորմների եւ հաղթանակների հավատի եւ համոզմունքների խորհրդանիշ։ Անկախության օրը ինքնապուխ համազգային եւ համամարտկային դոն է, որին հայ ժողովուրդը երկար է սպասել, հետեւաբար համերաշ այոյով վերահաստատել սեփական ճակատագիրը դնորինելու իր վճռականությունը։ 1951 թվականի սեպտեմբեր 21-ին հանրակրվեի ելքի առաջնության մշակրավե Համոսահյանի հետեւյալ նկատառումը. «Այն որ ոչ ու փուչը վեր կգնա ու ոչ կասի իր արյան շրջանառությանը, իր աչքի լույսին, իր արդար հացին, իր պետականության հիմքերին, իր թորների եւ թորընթորների մարդավայել կյանքին»։ Անկախության ձեռքբերմամբ ազգը հավատարի մնաց մեծ բանաստեղծի թվարկված արժեքներին, որոնք նաեւ հայոց մեծերի, ազատատենչ մեր նախնիների դարավոր երազանքը եւ ցգտումն են եղել։ Այդ իմաստով սեպտեմբեր 21-ը կարելի է համարել մեր ժողովրդի անկախ եւ խաղաղ ապրելու կամքի դոն, որը 20-րդ տարի խառնակ ու խելահեղ մայրամուտին դարբնեց հանուն ազգային արժանապատվության եւ բարօրության ոտքի ելած հայությունը։ Հիրավի, անկախությունը ինքնին երջանկության եղանակը եւ ոչ երբեք ինքնանպատակ, որը պահպանելու համար պետք է լինենք նույնքան միասնական, ուժեղ, անգերց եւ ինքնավստահ, որքան անցած դարաբերջ։ Ցավոք, այսօր մեզ չի հաջողվում երբեմնի համախմբվածությամբ ու երանթով իրականություն դարձնել այդ ամենը, ինչն ամփոփված է անկախության գաղափարի մեջ։ Համենայն դեպս այնքանով, որքանով թույլ են տալիս հայրենիքի սիրո, առաջընթացի եւ պաշտպանության մասին մեր ընկալումները։ Իրականությունը այն է, որ վերջին 26 տարիների ընթացքում անկախության մեր պատկերացումները կարծես թե լղոզվել են, մարել է 90-ական թվականների պատոսը, իմաստազրկվել են անգամ բուն անկախություն, ինքնիշխանության բարեզրերը եւ դրանց հետ կապված հիշարժան թեփքերը։ 25 տարի առաջ, այս տարի մարտի 2-ին օրինակի համար մենք դարձանք Մագիլի երանգամ եւ հայերեն առաջի անգամ հնչեց այդ բարձր ամբյոնից։ Անկախությունը բացարձակ արժեք եւ սա նորություն չէ, սա ոչ մեկի օրիգինալ բնակրային միտքը չէ։ Հայոց հարաբերության բարոր ներկայի եւ ապակայի միակ ուսալի երաշխիքը իր ազգային գենսական շահերը գիտակցող, քաղաքացու իրավունքի գերագայությունը ընդունող ինքնիշխան պետականությունն է։ Խոսքը անշուշտ ոչ մի իշխանությունների թեթև ձեռքով արժեզգված այսօրվա անկախության մասին է, այլ իրականի։ Ուրեմն ամեն ժամ կորզացենք ունենալու իրական անկախություն եւ միասին դեր տանելու նրան։ Վստահ եմ, որ մենք ազգովի
Banadzeve, Yeganaga, Uja, Verharnelu, Nagutun, Yevhavad, Gedneck, Hastelu, Eidvesem, Badagin, Ababinelov, Merjoverti, Imastuciana, Abagaganujin, Matkiev, Bazgizolitian, Meg Abrelu, Yev Araleluenk, Azab, Ignishan, Ayastan. Անկախության 26-րդ դարետարձի գաբակցությամբ ջերմորեն շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին եւ աշխարհասփյուռ հայությանը մաղթելով բոլորիս խաղաղ արդյունավոր աշխատանք ի պարզ մեր երկրի ու ժողովրդի երջանկության իշա համազգային եւ համապետական իսկսենի իրականացման։ Ուրախ եմ այսօր ներողջունել մեր մեջ մեր հայրենագից Բարն ու Հայնես Գաֆուրը, որ ներկայացնում է Արևմտյան Հայաստանի դիքանագեր դիարբեկիր հայ համայնքը մեծ բադիդ է, որ այսօր Հայաստանի պետական դոնի արդիվ մեր հայրենիքի մի մասնիկը ներկայացնող մեր հայրենակիցը մեզ հետ է։ Ողջում ենք Հովհաննեսին։ Եվ երբեք վերջապես իմ խորհուրդ և մեր բոլորի խոնարհումը բոլոր այն հայորդիների հիշատակի, կենդանի հիշատակի առջև, Ումարյան ու անձնվիրությամբ գերդվեց այսօրվը տոնը։ Հարկաժան համակաղակացիներ և սիրելի ընկերներ, Հայաստանի անկախության հերթական դարետարձը այս տարի զուգակիվել է ժառանգություն գուսակցության հիմնադրման 15-րդ ամյակին։ Ըստ էության, լինելով անկախության ծնունդ, ժառանգությունը իր հանրային ծառայության 1.5 տասնամյակը նշանավորել է ինչ որտեղ արժանահիշատակ գործերով, խորհրդարաններում և ավականիներում և դրանցից դուրս, հանդես գալով իբրև քաղաքական, քաղաքացիական դաշտի ընդդիմադիր, այսինքն մեծամասնական հատվածի ռահվիրաներից մեկը, քաղաքական տարբեր ամբյուններից դեպագես քարգոցվող, որին համար շնորհակալ ենք, ժառանգությունը այնուամենայնիվ դարձել է նրանց համար անանուն հղման, մեր վարկը և աշխատավոճը ընդօրինակելու հարուստ աղբյուր։ Ստեղծումից ի վեր ժառանգությունը եղել է ընդդիմություն, բոլորը լավ գիտեք, հետխորհրդային Հայաստան ամենաուրախ երջանիկ դեղը չէ ընդդիմություն լինելու համար, բայց բոլոր դեպքերում մենք և այսօր ներկա և ինչու չէ բացական մեր գործընկերները լծված ենք մեր երկիրը դարձնել իրավական, իրապես արդար և իրավագարկ երկիր, և ողջունում եմ այսօր ԵԼՏԱՇԻԿ-ի, ՀԺԳ-ի և մյուս մեր գործընկերների ներկայությունը այսօր այստեղ։ Ժառանգությունը իր համեստ այս դևական քայլերով, վերիմայրումների միջով անցնելով, քաղաքական և քաղաքացիական նոր մշակույթ է բերել հայաստանյան իրականության, միշտ գտնվելով պայքարի առաջնագծում, աշխուժորեն արձագանքելով երկրում արգահասարակական, սոցիալական ու քաղաքացիական իրավական խնդիրներին։ Անշուշտ գործունեության ընթացքում Հայաստանի անիրավագարկ իշխանությանը, բայց նույնիսկ այդպիսի պայմաններում ժառանգությունը իր գենսակրությունը դարեց տարի հարստացրել է հանրոգու ձեռքբերումներով, ձեռնարկներով, վայելելով ժողովրդի սադարումը և վստահությունը։ Այսօրվա առիթը թույլ է տալիս հագիրջ հետադարձ մի հայացքով չափել Հոբելյարի անցած ուղին և ներկայացնել մի քանի խոսուն փաստեր։ 2007 թվականին ժառանգությունը առաջի անգամ մասնակցեց 4-րդ գումարման ազգային ժողովի ընտրություններին և ամենաանհավասար, ամենաանարդար պայմաններում անգամ ստացավ 7 մանդատ։ 2008 թվականին ընդդիմացավ գործող նախագահի ձեռնարկած ֆուտբոլային դիվանագիտությանը, համարելով, որ Թուրքիայի հետ հարաբերությունները պետք է կարգավորվեն առանց որևէ նախապայմանի։ 2011 թվականի մարտի 15-ին ես հայտարարեցի ձոմ ազատության կոչվող անժամ գետ հացատուր, մեր փողոքը պայմանավորելով նրանով, որ իշխանությունը բռնազավթված է և գտնվում է համակարգային շահերի փախման, այսինքն խաղից դուրս վիճակում։ Իսկ 2012 թվականին մայիսին կայացած ԱԺ ընտրություններին ժառանգությունը ստացավ գրգին 5 մանդատ։ 2013 թվականի փետրվարին, դուք գիտեք, ես այս իշխանության այլ ընդրանքային տեխնացուներից մեկը եղա և մեր ժողովրդի սադարմամբ անգամ պաշտոնական իմա ճշմարտազերծ դրվալներով ժողովրդի այդ այլ ընդրանքը ստացավ 37%, դրանից հետո բարև Երևանը
մտավ առաքանի։ Խորհրդարանում ժառանգությունը մշտապես հանդես էր գալիս Արցախի պետականությունը ճանաչելու կոչերով, եւ վերջինս եթե հիշում եք, այդ օրենսդրական նախարարությունը օրակարգ չմտավ, եւ դա 2016 թվականի ապրիլյան քարորիա պատերազմից հետո էր արդեն։ 2013 թվականից այս կոմ եւ ես կսպանեմ։ Ժառանգությունը իր բաժի մասնակցությունը բերել մարդու իրավունքների պաշտպանության, ներառյալ թարմ բանդարյալների ազատարձակման համար, ինչպես նաև սահմանադրական գերզապարո փոփոխությունների դեմ ձևավորված վերբուսակցական շարժումները։ Լուծումները միշտ ժառանգությունից դուրս, եւ մեր ձեռքը հերթական անգամ երկարենք մեր գործընկեր բուսակցություններին, քաղաքացիական հասարակություններին, առանց նախապայմանների ստեղծել այդ ուժը, այդ նախադրյալը, այդ չսպացված համապետական բանաձևը, որ ի վերջո հաջողություն կբերի մեր ժողովրդին։ Ուրախ եմ, որ այսօր մեզ հետ է քաղաքական բանդարգյալ Անդրեաս Մուրասյանի Դիգինը, Անահիտ Արխանյանը, ողջունում են իրեն, Գարու Եղնուկյանին, Շանթին, բոլոր մեր քաղաքական բանդարգյալները։ Ուստի հիմնադրման 15-րդ տարեդարձի առիթով, սիրելի բարեկամներ, ուրախ եմ ձեր բոլորին շնորհավորել ժառանգության ղեկավար կազմերին, նախկին եւ ներկա շարքայիններին եւ համագերներին, եւ վստահեցնել Հայաստանի եւ Սփյուռքի մեր հայրենագիտներին, օդար եւ հայազգի բարեկամներին, որ մեզ կհաջողվի հաղթահարել համազգային մարտահրավերները եւ համադեր ճանկերով վերջապես մեր հայրենիքը դուրս բերել գայուն առաջընթացի ուղին։ Այդ առաջընթացի ուղին նաեւ գաղունի մեր կանանց հետ, մեր երիտասարդության հետ, բոլոր սերունդի հետ, եւ դուք գիտեք, որ իմ այսպես ելևեջներին ան մասն նվիրյալ եղել է իմ հիվ մեկ քնահատողը եւ քնահատողը, ինչպես ես ներկայացրել եմ, եւ շատ ուրախ եմ, որ Արմենուհին միշտ մեր դողերը շնորհավորում է քոհակերության, քո սրջի, քո ողնաշարի եւ քո ճիշտ եւ սխալ խորհուրդների համար։ Հավատարիմ մնանք մեր հավատո հանկանակին եւ Winston Churchill-ի հետեւյալ պատգամին. Հաղթանակ, ամեն գնով հաղթանակ, որքան է որ երկար լինի նրան դանող ճանապարհը, քանզի առանց հաղթանակի մենք ավակա չունենք։ Excellencies, dear friends,